Նայրի Հունանյանն է վաղաժամ ազատարձակման մասին հայտարություն տարածել, ցանկություն հայտնել, ոնց վերաբերում։ Շատ բացասական մապտի պտի բանկում ուշտ ազատարձակություն։ Իսկ պատահական է ձեզ, որ հենց այս ժամանակահատվածում է նման ցանկություն հայտնել։ Չգիտեմ, չէ, կարնավաղ ու ցեր ուզում, դա հիմա են խոսում այդ մասին։ Ոն Սիրխանյան, եւ այսօր այստեղ Վազգեն Սարգսյանի եղբայր Արամ Սարգսյանը ասաց, որ հոկտեմբերի 27-ի գործը վերաբացելը լավ կլինի միայն այն ժամանակ, երբ Հայաստանը դատական եւ իրավական իշխանություն կօգտվի։ Դուք ո՞նց եք այս հարցի հետ։ Հիմա պահանջը կա, թե իրոք իրավական համակարգ կօգտվի։ 27-ը պետք է վերաբացվեր հեղափոխական իշխանության ստեղծվելու օրվանից, որովհետև Հայաստանի բոլոր խնդիրները առաջացել են հոկտեմբերի 27-ից հետո, բոլոր խտացված դարձել են երկիրը դեպի անդունդ քաշտող երևույթներ, և իշխանությունը անմիջապես վերաբացեր, մինչև չբացահայտվեն կազմակերպիչները, հնարավոր չի լինի Հայաստանը կարգի բերել նորմալ պետականաշինություն սկսել, հասարակության առողջացնել, տեսեք, հասարակ բաներ, այսօր հոկտեմբերի 27-ից հետո միլիարդատեր դարձած մարդիկ շարունակում են ամեն օր մեծ գումարներ վաստակել, այսօր էլ, չէ՞, բոլոր նրանք, ովքեր հոկտեմբերի 27-ի շնորհիվ դարձան միլիոնատեր, միլիարդատեր, օլիգարխ, շարունակում են Հայաստանի ֆինանսական շուկան պահել իրանց գրպանում։ Ինչպես պետք է երկիր կառուցվի, եթե ֆինանսական շուկան այդ գողավազակների գրպանում է։ Պարոն Շիրխանյան, դուք Ռոբերտ Քոչյանն ուղված նամակում նշել եք, որ Ռոբերտ Քոչյանը հոկտեմբերի 27-ի օրը ազգային ժողով եկել Շատու, շա 5-6 ժամ հետո, սակայն այն ժամանակ փող վարչապետ Խոսրով Հարությունյանը 24-ի հարցազրույցում մի քանի առաջ նշել էր, որ Ռոբերտ Քոչյանը ավելի շուտ է եկել, մոտ 20-25 րոպե հետո, եւ դասուտը ինչպես այն նշում են, որ դուք զանգարել եք իրեն եւ ասել եք, որ այդ օրը չեք գալու նիստին, ինչ իրեն զարմանալի է թվացել, ինչ կասեք այս կապակցության։ Ուրեմն մարդ, որը չի պատկերացնում, թե ինչ փոխհարաբերություն, այդպես էլ չհասկացավ, թե ինքը որտեղ է աշխատել, ինչ արել։ Խոսրով Հարությունյան մասին եք ասում։ Ոնց կարող էի ես Խոսրովի միջոցով հաղորդել Վազգենին, որ ես չեմ գա։ Անհեթեթ ծիծաղալի, անթույլատրելի, այդ ինչ պետք է կատարվի, որ ես նման քայլան եմ։ Միշտ մրցակցությունը ասում է, որ ո՞վ պետք է նստի Վազգեն, Վազգենի կողքը միշտ ես եմ նստել, որովհետև առաջին փոխ վարչապետը ես եմ եղել։
կարող է իրանց մտքում մրցակցել են, ուզեցել են վազելով նստել այդտեղ զբաղեցնել տեղը, ես չգիտեմ։ Բայց ես օրեկան, եթե 4-5 անգամ շփվում եի Վազգեն Սարգսյանի հետ, հեռախոսով, անձամբ, ես ինչի՞ պիտի խոսրովին ասեի, թե գիտես գնա ասա թեզ, եթե նույն օրը մենք պայմանավորվել ենք Վազգենի հետ, որ ես չեմ լինել, որովհետև Լոնդոնի փաստաթղթեր էի պատրաստում, որոնց արդյունքում մենք 72 գործարան էինք վերականգնել։ Իսկ Ռոբերտ Քոչյանի այդտեղ գալու այդ ժամանակի հետ կապված ինչ կասեք, գոնա նշում էր ավելի շուտ եկեք, քան ձեր նշած ժամանակը, որ նամակում նշել էիք։ Ես 5 անգամ զանգել եմ ԱԺ-ից, իր այդ մի հատ ակագոլիկ օգնականն էր, Ռադիկ Հարությունյան, դրան, որ այստեղ բան է պատահել, ասա թող շուտ գա, 5 անգամ, հիմա կգա, կես ժամից կգա, կես ժամից կգա, Ռոբերտ Քոչարյանը եկել է ԱԺ-ը, ես կարհանյութը չեմ սխալվում, ժամը 11-ի մոտ, որոհետև ենտեղ 4 կողմը հավաքված է իրա մանկլավիկները, ասում էին, չգնաս, հանգարց քեզ կսպանեն, քեզ էլ կսպանեն, չգնաս։ Իսկ պարոն Շիրխանյան, այդ հոկտեմբերի 27-ի օրը նշում է Ամիկուլոսի հետ զրույցում Աշոտ Սարգսյանը Դեմրճյանի ընտանիքի հետ իրավաճողների պաշտպան նշում էր, որ այդ անցակետում, ոստիկանական անցակետում այնպիսի այն ոստիկանն է եղել, որ այդ ժամանակ զենք չի կրել, եւ դա որևէ այստեղ ինչ կասեք այս կապակցության։ Չի համար, զենքի ինչ կարևոր էր, հանցագործները զենքը… Այսքան այնպես այն ոստիկանն եղա, ով զենքի թույլտվություն դեռևս չի ունեցել, որ… Սա ձեզ ինչ-որ պատահականություն է թվում, թե… Չէ, զենքը ներս են մտցրել ծառայողական մեքենայով, որոնք չեն ստուգվում, պատգամավորներից մեկի մեքենայով, զենքը ներսում է եղել։ Ով եղել այդ պատգամավորը։ Այսինքն իշխանությունները հապաղում են վերաբացել հոկտեմբերի 27-ին գործած ձեզ այսօր իշխանությունը։ Այո, շատ են հապաղում, շատ։ Հոկտեմբերի 27-ի հապացումը ուղղակի հրամայական է, եթե ուզում են երկիր կառուցել, հասարակություն առողջացնել։ Հոկտեմբերի 27-ի վերաբացումը և բացահայտումը կազմակերպիչներին պարտադիր պայման, պարտադիր։ Պարոն Շիրխանյան, իսկ այդ մեղրի փոխանակման հարցին, եթե անդրադառնանք, հոկտեմբերի 26-ին ժողով էր եղել, հանդիպում էր եղել դիվանագիտական ներկայացուցիչների հետ, որտեղ խոսվել է մեղրի փոխանակման մասին, նաև նշում է, որ ամերիկյան կողմից ճնշումներ են փորձել գործադրվել Վազգեն Սարգսյանի վրա, որպեսզի համաձայնվի մեղրին փոխանակել, ինչ կասեք այս կապակցությամբ, տարբեր տեսակետներ են հնչում, որ Ռոբերտ Քոչյանը դեմ եղել կամ Ռոբերտ Քոչյանը կողմ եղել, Վազգեն Սարգսյանը կողմ եղել, դեմ է եղել, Կարեն Դեմրճյանը դեմ եղել, հետո Վազգեն Սարգսյանն անցել է Կարեն Դեմրճյանի կողմը եւ նույնպես նա նույնպես դեմ է եղել, ինչ կասեք այս մեղի հարցում ի վերջո։ Ես իմ ասելիքը ասել եմ, եւ եթե ասեմ, նորից նույնը պետք է ասեմ, մեղրին մնաց Հայաստանի սեփականություն ի շնորհիվ Ռուսաստանի, նորի Ռուսաստան։ Այո, որը հոկտեմբերի 27-ից հետո, երբ որ Ռոբերտը փորձում էր վերադառնալ մեղրի տարբերակի և իրականացնել դա, կտրականապես դեմ դուրս եկավ Ռուսաստանը, և նա չկարողացավ հաղթահարել այդ Ռուսաստանի դիմադրությունը։ Իսկ Քոչյան ինչու պետք է համաձայնվեր փոխանակել։ Քոչարյանը վերցրել էր մի իշխանություն, որտեղ ինքը ոչ միայն լիգիտիմ չէր, այլ նաև արյան վրա նստեց։ Նրան պետք էր, որ պաշտպանեին և Ամերիկան, և Եվրոպական երկրները, իսկ Ամերիկան ասում էր, այ, լուծի մեղրի խնդիրը, մենք քեզ կպաշտպանենք։ Սա իշխանություն պահելու առևտուր էր։ Ընդհանրապես նա երբեք չի մտածել ազգային նպատակների շուրջ, երբեք 10 տարի կառավարել է, մի հատ ազգային ծրագիր իրականացրել է, ոչ,
Այս դա Ամերիկա ամերիկյան դեպարտամենտում աշխատող Փոլ Գոբլի ծրագիրն է, չէ՞ եղել այդ մեգրի փոխանակման հարցը, հետո նա որոշ շտկումներով նորից նոր առաջարկությամբ հանդես եկել։ Անձերը ուղղակի դերակատարներ են, իսկ քաղաքականությունը, ռազմավարությունը մնում է նույնը։ Նրանց պետք էր այն ժամանակ մեղրին, որպեսզի Թուրքիան կապվեր Բաքվի և Միջին Ասիայի հետ։ Նրանց դա պետք էր։